Բարևձեզ, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ, բարևձեզ, պարոն Աղազարյան։ Գործող պատգամավոր այս խորհրդարանում իմ քայլը խմբակցությունից, ընտրված պատգամավոր ձևավորվող խորհրդարանում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։ Բայց այս անգամ ցուցակում աղաքին հետ էիք, ինչ-որ վստահության հարց կա, ձեր դիրքերը թուլացել են, թե դուք չարտղա եք, ինչպես հարցազրույցներից մեկում ասել էիք։ Կա մի քիչ չարության էլեմենտ, բայց ամենադժվար գործը ցանկացած կուսակցության համար ցուցակների ձևավորումն է, որովհետև չի կարող լինել այնպես, որ 10 հոգի 10-րդ համարը լինեն կամ 15 հոգի 5-րդ համարը լինեն։ Կարևորը այն է, որ երբ որ մեր կուսակցության վարչությունը ինձ առաջարկեց, որ ինձ տեսնեն այդ համարում, ես ասացի, որ ես ինձ նորմալ եմ զգում, որովհետև եթե հաղթում ենք, իսկ պետք է հաղթենք, ապա ես կանցնեմ ազգային ժողով։ Եթե չենք հաղթում, ես ընդեղ անելու բան չունեմ։ Վստահ եք, որ հաղթում եք, հաղթելու եք։ Ես վստահ եմ, այո։ Լավ, դրան կգանք դեռ։ Այնինչի մասին վերջին օրերին շատ էինք խոսում, այսօր դարձավ իրականություն արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում խորհրդարանում հայտնված ընտիմադիր դաշինքները դիմեցին սահմանադրական դատարան ևս մեկ քաղաքական ուժ, որ ընտրությունների արդյունքում չի հայտնվել խորհրդարանում, մի խոսքով դիմել են սահմանադրական դատարան։ Ինչ զարգացումներ կարող են լինել, ինչ նպատակներ են հետապնդում այս քաղաքական ուժերը։ Դե ես լավ ծանոթ չեմ այն հիմքերին, որոնց հիմա վրա դիմել են սահմանադրական դատարան։ Հիմնական հանձնաժողովում մի մասը ներկայացվեց վարչական ռեսուրս, ատելության խոսք եւ այլն։ Հա, այդուհանդերձ, դե հիմա դիմել են սահմանադրական դատարան, դա իրենց իրավունքն է, եւ սահմանադրական դատարանը թող քննի այդ բոլոր հարցերը եւ ընդունի համապատասխան որոշում։ Ոչ մի սարսափելի բան ես այստեղ չեմ տեսնում, որովհետեւ դա մի գործիքակազմ է, որ ցանկացած քաղաքակիրթ երկրում օգտագործվում է, եւ բարեբախտաբար այն չար մտայնությունները, թե նախընտրական փուլում եւ ընտրությունների օրը քվեարկության օրը տեղի կունենան բախումներ կուսակցությունների մեջ, քաղաքական ուժերի մեջ, չիրականացավ, հիմա սա էլ մի ալիք է թող անցնի խորին համոզման, որովհետեւ չեմ կարծում, որ հիմքեր կան կասկածի տակ դնելու ընտրությունների արդյունքը։ Ասելի անակնկալներ չեն լինի, կարծում եք։ Չեմ կարծում։ Դուք գոհ եք ընտրությունների արդյունքներից եւ վստահ եք, որ հաղթելու եք։ Այո, իհարկե գոհ եմ ընտրությունների արդյունքներից, այստեղ միանշանակ հաղթել է ժողովուրդը, այն իմաստով եւ մեր որպես քաղաքական ուժի եւ թիմի հիմնական գործը եղել է այն, որ մենք կարողացել ենք ընտրատեղամասերում դիմակայել քոչարանական մեղմ ասած ուժերի, այդպես կոչված տոտալ ճնշմանը, եւ ժողովուրդը իր խոսքը ասել է։ Մեր հիմնական դերակատարությունը եղել է այն, որ ապահովենք իրավիճակ, որպեսզի ժողովուրդը կարողանա ազատորեն իր կամքը արտահայտել։ Դե նրանք էլ ասում են, որ դուք եք ճնշել։ Դե եթե ապացույցներ բերեն, խնդրեմ, դուք ապացույցներ բերեն։ Ես մի քանի տեղամասերից տեղեկատվություն ունեմ, երկու տեղամասում էլ եղել եմ հաշվարկի ժամանակ, որ մարդիկ ներկայացել էին մասնավորապես ազատություն կուսակցության անվան տակ, որպես վստահված ազիկ, բայց իրենք ներկայացնում էին Հայաստան դաշինքը։ Այսինքն երևի թե մարդկային ռեսուրսները չեն հերիքի, որ ևս մի քանի կուսակցությունների անվան տակ հանդես գային, բայց այդուհանդերձ բավականին ծանրակշիռ ներկայություն ունեին եւ ծիծաղելի կլինի, որ մտածել թե մենք ճնշել ենք։ Իսկ այս նոր ձևավորվող խորհրդարանի կազմը ցես գոհացնում է, գոհեք կազմից։ Շատերը ասում են, թե ԿՊ-ի ձեռամբ խորհրդարանում եկան նախկին մեղադրյալները եւ նախկին մեղադրյալները դարձան քաղաքական լուրջ գործոն։ Ով որտեղ գտնվում է, պատգամավոր, նախարար, մեկ այլ մակարդակում, դա իրեն չի ապահովում ոչ մի ձևով պատասխանատվությունից, օրենքի շրջանակներում թույլ տված այս կամ այն կարգազատության համար։ Հիմա եկել են խորհրդարանում, թող կան բարով են եկել, բայց դա չի նշանակում։ Նա ոչ միշտ կան մարդիկ, որ անկասկած ոչ մի անհանգստանալու բան չունեն, բայց կան մարդիկ, որոնք եկել են խորհրդարան իրենց պաշտպանելու համար, բայց դա իրենց չի պաշտպանի, բացարձակապես չի պաշտպանի, եթե իրավապահ մարմինները գտնեն, որ որևէ քաղաքացու նկատմամբ պատգամավոր, թե ոչ պատգամավոր
պետք է ինչ-որ գործ հարուցվի եւ դրանց համար կա անհրաժեշտ հիմքերը, պատգամավորի դեպքում դատախազությունը ներկայանում է ազգային ժողովին եւ ազգային ժողովը թույլ է տալիս տվյալ պատգամավորի նկատմամբ իրականացնել համապատասխան գործողությունները։ Հետևաբար սա ոչինչ չի նշանակում, մի կողմից մենք պետք է եւ մենք եւ իրենք պետք է փորձենք աշխատել, որովհետեւ այսպես թե այնպես հիմա գնահատականները տարբեր են, մենք իրենց հասցեին, իրենք մեր հասցեին, բայց ունենք այն ինչ որ ունենք եւ հետեւաբար մենք պարտավոր ենք առաջին հերթին լծվել օրենսդրական աշխատանքով եւ մնացած գործընթացները թող զուգահեռաբար գնան։ Խորհրդարանական նորընդդիմությունը ավելի կոշտ, ավելի խիստ, ավելի սուր, ավելի արմատական է լինելու, քան այս գործող խորհրդարանում էր։ Նրանք գալիս են իշխանություն վերցնելու եւ ոչ թե ինչ-որ մանդատների համար։ Իշխանություն վերցնելու արտահայտությունը տվյալ պահին մի քիչ անհասկանալի է։ Իհարկե, երևի այն մեխանիզմներով, որ իրենք փորձում են անել նաեւ 6 ամիս առաջ կամ 5 ամիս առաջ, որ ասենք փորձեին իշխող կուսակցության քաղաքական ուժի թիմում ճակեր առաջացնել եւ ինձ կողմը ներգրավել որոշ պատգամավորների, միգուցե այդ նպատ այդ երազանքն են իրանք մտնում այսպես նշված, բայց մեր թիմը անցավ լուրջ փորձությունների միջով եւ հիմա ավելի կայուն եւ ավելի ուժեղ է եւ հետեւաբար այդ երազանքները սին են բարձր բնի մաստով, իսկ եթե իրենք գալիս են որպեսի 5 տարվա ընթացքում պարբերաբար վերհանել մեր կողմից թույլ տված այս կամ այն սխալը եւ ժողովրդին ասել այս դեպքում իրանք այսպես կանեին, այս դեպքում իրանք այնպես կանեին, ժողովրդին 5 տարվա ընթացքում կտեսնի, որ այո, շատ հարցերում ընդդիմադիր ուժը փաստորեն ճիշտ դուրս եկավ, իսկ իշխող քաղաքական ուժը շատ դուրս եկավ եւ հետեւաբար 5 տարի հետո կնախընտրի այդ քաղաքական ուժին թիմին տա իշխանության մանդատը, դա արդեն ուրիշ հարց է, դա բնական գործընթաց է, որ ասենք պետք է հետապնդի յուրաքանչյուր նորմալ քաղաքական ուժը, ես այդ ոչ մի դատապարտելի բան չեմ տեսնում։ Եթե իրանք այդ հեռանկարով են գալիս, բարով գամ, կհասնեն այդ նպատակին, ժամանակը ցույց կտա։ Մեկ էլ նույնիսկ մենք մեր թիմակիցների հետ որ խոսում ենք, ասպես մտերմիկ զրույցները մենք ասում ենք, որ մենք նույնիսկ 5 տարի ժամանակ չունենք, եթե մենք 1-2 տարվա ընթացքում չսկսենք արդարացնել ժողովրդի սպասելիքները, ապա կարող է պատահել այդ գործընթացը ավելի շուտ սկսվի։ Դուք ձեր խոսքի ընթացքում 2 անգամ օգտագործեցիք 5 տարվա ընթացքում եւ վերջում հավելեցիք, որ մենք նույնիսկ 5 տարվա ժամանակ չունենք, 1-2 տարվա ընթացքում պետք է փորձենք արդարացնել։ Դա մեկ ինչ ասում ես։ Դուք եք ասում, ոչ միայն դուք եք ասում, երկրորդ նախագահն էլ ասում է, որ տարի ու կես հետո նոր ընտրությունների կարիք է լինելու, ասում է, իսկ այս ճգնաժամը ընտրություններով կարգավորվել է, իհարկե չի կարգավորվել, քանի որ նույն թիմը, որ պատճառ էր հանդիսացել ճգնաժամի, մնացել է իշխանության գլխին։ Ըստ էության, ինչի համար կազմակերպվել էր այս արտահայտ ընտրությունները, այդ նպատակին չեն ծառայի, ճգնաժամի պատճառը չի հաղթահարվել։ Եվ ըստ այդմ ասում է, որ 1.5 տարի հետո նոր ընտրությունների կարիք է լինելու։ Ուրեմն նոյեմբերի 9-ից հետո 2-3 օր հետո ես շփվել եմ լրագրողների հետ եւ կարող եմ, եթե հետաքրքրվում եք, կարող եմ հետազոտել եւ գտնել։ Ես չեմ հաշվել եմ մտքի հետ, որ մենք պարտվել ենք։ Ես ասել եմ, որ մենք արձանագրել ենք ցավալի իրողություններ, բայց մենք չենք պարտվել։ Եվ հետեւաբար, ընդդիմությունների արդյունքները ցույց տվեցին, որ այդպես ես միայն ես չեմ մտածել։ Այդպես մտածել է մեր ընտրողների 54%-ը, 600,000 մարդ։ Եվ հետևաբար այդ գնահատի կարող է մտածել են, այո, պարտվել ենք, բայց ավելի լավ է այս իշխանությունը, քան թե հներեկան։ Չէ, ես չեմ գնում այդ հիմնավորումով, ես գտնում այն հիմնավորումով, որ այդ մարդիկ գտնում են, չեն գտնում, որ մենք պարտվել ենք, եւ հետևաբար վերահաստատել են մեր քվեն, որպեսզի մենք շարունակենք մեր ժողովրդի իշխանության, որպես իշխանության կրող իր մանդատը շարունակենք եւս փորձենք 5 տարի իրագործել։ Եվ հետեւաբար այստեղ արդեն այդ գնահատականը, որ ձեր ասելով երկրորդ նախագահ, ես երկրորդ նախագահ չեմ ճանաչում, ոչ էլ երրորդ նախագահ եմ ճանաչում, որովհետեւ իրանք երբեք ընտրված չեն եղել, ես համարում եմ իրաց երկրի ղեկավար են եղել։ Որ երկրորդ ղեկավարը գնահատականը տալիս է, որ պարտված իշխանությունը փաստորեն նորից եկել, հետեւաբար ճգնաժամը լուծված չի, չէ, դա այդպես չի նշանակում, ժողովուրդը չի գտնում, որ այս իշխանությունը պարտվել է։
Իսկ որ տարուկես հետո նորից ընտրությունների կարիք է լինելու, չի լինելու։ Դե հիմա ես չգիտեմ Ռոբերտ Քոչարյանը դա ինչ հիմնավորումներով է ասում, բայց ես ինքս եմ ասում, որ եթե մենք, եթե ժողովրդի համար նկատելի չլինի, որ մենք գնում ենք ճիշտ ճանապարհով, կարող է դրա անհրաժեշտություն առաջանալ, իհարկե կարող է առաջանալ։ Հիմա ինչ է անելու ընդդիմությունը խորհրդարանում, հանգիստ չի թողնելու իշխանությանը, ցույց է տալու, թե ով է մեղավոր, ինչպես է այս արհավիճքը կախվել մեր երկրի գլխին, ցույց է տալի, որ այս իշխանությունը, որ ամենաշատն է խոսում կոռուպցիայի մասին, ամենակոռումպացվածն է եղել, ամենակոռումպացվածն է Հայաստանի Հանրապետությունում։ Դուք ինչ եք հակադարձել։ Ես հիմա եմ կոչանում մեր ընդդիմադիր գործընկերներին, որ լավ ուսումնասիրեն ազգային ժողովի աշխատակարգ, կանոնակարգ, սահմանադրական օրենքը և պատրաստ լինեն գործելու այդ օրենքի շրջանակներում։ Այդ օրենքի տառը ապահովելու դեպքում ոչ ոք, ոչ մի կերպ չի կարող խախտել խորհրդարանի բնականոն ընթացքը։ Այնտեղ այնպիսի գործիքակազմ կա, որ հանգիստ ամենաչար տղային կարելի է տեղանստացնել կամ դուրս հրավիրել։ Բայց կանոնակարգ օրենքի շրջանակներում չի կարելի ձեզ հանգիստ չտալ, ինչ որ փաստեր, փաստարկներ բերել։ Համապատասխան հարցի քննարկման ժամանակ խնդրեմ, օրակարգ կմցեն համապատասխան հարց քննարկեն, խնդրեմ, իհարկե կարող են։ Հայտարարությունների ժամ կա, հայտարարությունների ժամին հելեն ցանկացած միտք արտահայտեն, խնդրեմ, ինչի մասնա խոսքը։ Բայց այն որ մոտենան խոսափողին, մտածեք ձևական ներողություն, խնդրեմ, որ կներեք, ես պետք է շեղվեմ հարցից, դա չի լինելու։ Չի կարա շեղվի, որովհետև անմիջապես խոսափողը կանջատվի։ Կամ ձայն խնդրի վարման կարգի վերաբերյալ ու խոսավ Մոզամբիկում տեղի ունեցող սոցիալական գործընթացներից, չխոսի Հայաստանի, ուրեմն կապ չունի, եւ չխոսա վարման կարգի վերաբերյալ, անմիջապես խոսափողը կանջատվի աշխատակարգը այդ օրենքին համապատասխան, եւ հետեւաբար այդ անհանգստությունները նույնպես բանան։ Եթե մեր գործակերները այս կամ այն փուլում հարց կբարձրացնեն, ցավոտ մեր համար ցավոտ, դե ցավոտ հարցը կապ չունի, եթե ցավոտը ընդդիմությունը այդ հարցը բարձրացնում է, երբեմն մեկ էլ իացել համաձայն կլինենք, որ հարցը քննարկվի, կամ համաձայն չենք լինի քննարկվի, եթե մենք չմտցնենք օրակարգ հարցը, իրենք հնարավորություն կունենան մամուլի ասոցիացիաներով եւ այլն, այդ ամենն անել, դե բան ընդդիմության բանն է, դա ընդդիմության գործառույթն է, ինքը ուզում է ցույց տա, որ իշխանությունը այս հարցում սխալվում է, երկու նպատակ հետապնդելով մեզ, մեր տեսակ մեր կշիռը ընտրողի աշխին, ժողովրդի աշխին թույլատրելու նպատակով, որպեսզի ի հակառակը իրենց կշիռը բարձրանա, դա բնական գործընթաց է, մեկ էլ հետևաբար հաշվի առնելով, որ մենք ունենք այս անգամ ավելի արմատական ընդդիմություն, մենք էլ ավելի նրբանկատ կլինենք հարցերի քննարկման ժամանակ, էլ ավելի պատրաստված կլինենք հարցերի քննարկման ժամանակ, կաշխատենք այնպես անենք, որ մեր ընդդիմադիրներին հնարավորություն չտանք, որպեսզի իրենք առիթ ունենան մեր վրա խոսելու, այսպես է գնում երկիրը զարգացման։ Լավ, հարցերի հետ կապված ասացիք, որ եթե թեմայից շեղվել, ուրեմն չի լինելու, եթե հայտարարությունների ժամին, այսինքն կանոնակարգ օրենքով սահմանված, իսկ հրետորաբանության հետ ինչ է կանելու, ինչպես է լինելու։ Հրետորաբանության հետ ես նախընտրական շրջանում տեսանք։ Ես ինչ եմ ասել հրետորաբանության հետ կապված, եթե հրաշքով հնարավոր լիներ մի 6-7-10 ամիս հետ գնալ եւ մեր եւ իրենց հրետորաբանությունը բանությունից հանենք են վերի շերտը, այդ հայոյան խառը շերտը, ու այդ ձևով գնահատեինք իրողությունները և զարգացումները, ապա մենք կտեսնենք, որ մենք նորից քաղաքակրթությանը ինչ-որ իմաստով օրինակ ենք բերել, յուրօրինակ օրինակ ենք բերել, որ քաղաքակրթությունը այսպիսի իրավիճակում երբեք սենց լուծում չի արել, որ գան այդ ձևի արմատական կեսվածքը ընդունելով հանդերձ և իշխանությունը և ընդդիմությունը, բայց այդուհանդերձ ժողովուրդը հենց ինդիմադիր ուժերի հետ միասին եւ ոչ ինդիմադիր ուժերի հետ միասին իշխանական, պրոիշխանական պայմանական ասած գնացին եւ հարցի լուծումը ռուսական գտան այս ճանապարհով, սա պատիվ է բերում եւ իշխանությանը եւ ինդիմադիր մեր գործիչներին։ Հիմա դուք ինչ եք անելու, որոնք են ձեր առաջնահերթությունները ստեղծված իրավիճակում։ Հասկացանք, ընդդիմությունը, կոշտ ընդդիմությունը պիտի ձեզ հանգիստ չտա, պիտի անընդհատ հարցեր առաջացնի, որում հարցեր, որոնք իսկապես էլ կան։ Դուք ինչ եք պատրաստվում անել առաջնահերթ, ինչ խնդիրներ եք փորձելու լուծել։ Ես օրինակի համար իմ հնարավորությունների սահմաններում կաշխատեմ բոլոր այն դեպքերում, երբ որ ընդդիմությունը հարց բարձրացնի, որը ինպաստ ազգի, ինպաստ պետությունը, որտեղ մենք ենթադրենք, թե ինչ պատճառներով թերանում ենք, ներգրավել նաև ընդդիմության
խորթարանի մասնա խոսքը ուժերը այդ հարցերի լուծումը միասնական գտնելու համար եւ դա չպետք է լինի ընդհանրապես զուտ օթը ճոճելու խոսքեր ասենք եթե դու քննադատում ես պետք է ամեն պետք է ասես թե դու ոնց կանեիր մենք իհարկե կգողանանք քո գաղափարը եւ կօգտագործենք կամ միասին կօգտագործենք հանուն պետության կամ ուրեմն մի բան անտիգրտեղը օթը մի ճոճի բանը ասել եմ ոչ քննին այն է որ այս անգամ ձեր թիմը այլևս չունի ժամանակ արթարանալու ժամանակ ցկելու կոչ անելու ժամանակ նորից խնդրելու որովհետև բեքգրաունդ կա 3 տարի շատ խնդիրներ կան այդ խնդիրներից հիմա գոնե հասկանալի է որ հասարակությունը չի ակնկալում որ այսօր այս պահին բոլոր խնդիրները միանգամից դնեք լուծեք ասեք համեցեք բայց պիտի տեսնի չէ այս պահին որ խնդիրների կոնե լուծման մեխանիզմներն արդեն ուրվագծվում են կամ այդ խնդիրների լուծման մեկնարկը արդեն տրված է այս պահին ի՞նչ մեկնարկներ կան տրված Թվում է թե արտակուս որ նայում ենք անցած այս 3 տարվա ընթացքին այն գործերը որ արվել են եւ ազգային ժողովում եւ կառավարությունում դա հիմնականում ուժեղ բազա է ստեղծել նախ եւ առաջ օրից դրական եւ դա շարունակական գործընթաց է իհարկե եւ այդ բազան օրից դրական բազան հիմա նպաստելու է շատ շատ հարցերի լուծմանը արդեն որ մարդիկ տեսնան շոշափելի արդյունքներ։ Օրինակ։ Օրինակ չարչակված ապօրինի ձեռբերված գույքի բռնագանձման մասին օրենքը, արդեն այնտեղ ամեն ինչ պատրաստ է եւ մի քանի փոփոխություններ ունի։ Սա մեկնարկը կարծես թե սկսվել է։ Սկսել է, մեկնարկը սկսվել է եւ գործեր կան արդեն եւ արդեն կոնկրետ արդեն արդյունքների մասին շրջանառվում։ Այո, անունները շրջանառվում եւ որովհետեւ այն ժամանակ սկզբնական շրջանում ես էլ օրինակի համար մի քիչ ռոմանտիզմով էի լսված, ես ասում եմ պետք է գնանք, սրան բռնենք, ես կգնամ, ես կբերեմ։ Հա, կբերեմ, բան ես կմեկան, բայց հետո տեսնում ես, որ այդ պաշտոնյաները, նախկին պաշտոնյաները իրենց ունեցվածքի ճնշող մեծամասնությունը իրենց անունով չեն ձևակերպել, բարեկամների, ընկերների եւ այլ անուններով են ձևակերպել։ Հիմա այս բազան, որ ստեղծել են օրենս դրական, մենք չենք գնում պաշտոնյայի հետևից։ Իրավապահ մարմինները չեն գնում պաշտոնյայի հետևից։ Իրավապահ մարմինները համապատասխան այսպես կոչված տեղեկատվության հիման վրա գնում են կոնկրետ գույքի հետևից, փողերի հետևից, ումն են այս փողերը, ումն են այս ակցիաները, ումն այս հյուրանոցը եւ այդտեղ արդեն պարզվում է։ Իրավիճակ կարող է լինի, ես ձեզ երաշխավորում եմ, իրավիճակ կարող է լինի, որ կպարզվի, որ այդ հյուրանոցը ոչ մեկին էլ չի։ Մի հատ ինչ-որ մեկի անունով արված է, որ ասում եք կապ չունեմ։ Ենթադրում եք, թե ինչ-որ տեղ է։ Չէ, անպայման կլինի այդպես իրավիճակ։ Այս ես իրավիճակ կլինի, կմոտենանք մի հատ իրավապահ մարմինները կմոտենան մի հատ աղջիկա, երիտասարդ աղջիկա, երիտասարդ կնոջ, մի 30 տարեկան։ Աղջիկ ջան, ես հյուրանոցը քոնն է, չէ՞։ Հա։ Ես հյուրանոցի աշխատանքի ընթացքում միայն օրինական շրջանառության ընթացքում դու աշխատել ես 20 միլիոն դոլար գումար։ Ինչպես նաև դու 20 միլիոն ծախսել ես հյուրանոցը սարքելու համար։ Պետք է դու բացատրես Թե որտեղից քեզ այդ 20 միլիոնը որ հյուրանոցը սարքել ես, եւ պետք է նեգոցիացիա քաշես, ասես թե այդ 20 միլիոն դոլարը որ աշխատել ես, ուրա, քոննա, ուրա։ Որպեսզի մեր մյուս 7000 աղջիկներն էլ 7000 կանայք էլ օրինակ վերցնեն քեզանից, իրանք էլ դառնան այդ ձեւի բիզնես լեդիներ, ու մեր պետությունը ծաղկի։ Ինքը չի կարող ասել, կամ կասի, ինչ որ մեկինն է։ Այդ ինչ որ մեկն է, կասի խափում է։ Վրես շարանում, իմը չի, իրանը չի։ Այդ աղջկանը չի, այդ մեկինը չի, ուրեմն պետությանն է։ Կամ կպարզվի, որ ինչ-որ ձևով կապ ունի այդ մարդու հետ։ Տարբեր հնարավոր տարբերակներ են առաջանալու։ Այսա այսպես կոչված այն ամենակարևոր երևույթներից մեկն է, որովհետև արդարության զգացողությունը, առավելևս սոցիալական արդարության զգացողությունը շատ կարևոր է վերականգնել։ Հասկանալի է, բայց հույս կամ երաշխիքներ ունենք, որ այս գործընթացը, որ կարծես թե մեկնարկել է, արդյունավետ կլինի, շարունակություն կունենա եւ չի սահմանափակվի միայն այսպես հրապարակային վիդեոտեսարաններով։ Հա, ես կներեք մի բան ավելացնեմ, ես օրենքի հետ կապված, որտեղ դա շատ կարևոր հանգամանք է։ Այս օրենքը նաեւ առաջին հերթին ունի կանխարգելիչ նշանակություն։ Որովհետև երբ որ հիմա ես մի քիչ զգում եմ կենտրոնի բնակիչները ինձ շատ վատ են նայում, երբեմն ոչ դրույթներ են բռնվում, շատ նեղացած են ինձանից, գույքարկի օրենքի հետ կապված, որ ես մի հատ արտահայտություն եի արել, ինձ ասում են, «Ա,
դուք այդ օրենքը ընդունել եք, որ մենք մեր տները ծախենք, որ դուք աս քո տաների համար տուն առնես։ Բայց եթե տուն առնեմ 300,000 դոլարանոց իմ աշխատավարձով, համապատասխան իրավապահ մարմինները ինձ կասեն, պարոն Աղազարյան, որ նույն ձև ի՞նչ տարբերություն, ապօրինի ձեր բերած գույքը դառնում։ Հոմենակների չի վերաբերվում, այս առաջին հետին կարխարգրիչ նշանակություն է, որ այդ գործընթացը կտրվի, որ բանը չշարունակվի։ Հիմա սա ամենակարևոր երևի, թե կետերից մեկն է այս օրենքի։ Իսկ ինչ վերաբերում է, որ արդյունք ունենք, թե չենք ունենա, ես ով եմ վստահում, որ մենք արդյունք ունենք, շատ շատ տեղը մենք արդյունք ունենք, հենց առաջին հերթին մենք պետք է շուտով իմ կարծիքով պետք է անդրադառնանք Քաջարանի պրնձամոլիբդինային կոմբինատի սեփականատերերին, մեր հարգարժան գործընկեր, եթե համարձակվի գարաժան ժողով, Վահե Հակոբյանին, մենք նրան եկա հարցնենք, որտեղից քեզ, ո՞նց էլ բերեցի, ձևերը սովորացրու, գիտությունների թեկնածու ենք, 200 անգամ դեպուտատ ենք դարել արդեն, վարձով ենք ապրում, աղբեր ջան, այդ դու ո՞նց կարողացար, մենք ձևերը սովորացրու մեկ էլ, հիմա ես արդեն մեզ մարդեն չեմ կարող, թե իմ տղաները իմանան այդ ձևերը, իրանք էլ, մյուսի տղաները իմանան այդ ձևերը, դրանք պիտի հաշվետվություն տա, դեպուտատությունը, պատգամավորությունը, ոչ մի բան, չի փրկելու իրանց։ Պիտի ասենք, գնացեք, դուք սովորեք, ինչի սովորացնեք ձևերը։ Ինչի, բայց հիմա դու ազգային ժողովի պատգամավոր ես ընտրվել, որպեսզի քո փորձը, քո գիտելիքները 10 երիտասարդության, դե դու, ասա ո՞նց, բայց պիտի հաշվետվություն տան։ Քաջարանի պղնձամոլիբդինային կոմբինատը հեղափոխությունից առաջ և հեղափոխությունից հետո, պետական մուտքերը հեղափոխությունից հետո, 3 անգամ ավելացել է, 3 անգամ։ Լավ են աշխատել։ Ոչ, գողությունն է քչացել, թե վերացել։ Կարող նաև վերացել ընդհուպ, գողությունն է վերացել, որևէտև չէր կարող 3 անգամ պղինձը չի թանգացել, այդպեսի բան չկա, և 3 անգամ ծավալները չավելացան, ծավալները կային, ուղղակի գողանում էին, բայց գողացած փողել ուրա, Վահե Հակոբյան ջան, կասես, բա պիտի ասի, ու մենակ ճվճվալով չի, ու հայհոյելով։ Հաջորդը, որ կարծես տեսանելի, այսպես մայրաքաղաքում ապօրինի և ինքնական շինությունների հարցն է, դուք մայրաքաղաքից խոսեցիք, ես հիշեցի։ Այս խնդիրը Երևանի քաղաքապետարանի վատ աշխատանքի պատճառով է առաջացել, թե օրենսդրական սողանքի պատճառով։ Ասում էր, բանդա է գործել, ինքնական շինություններ բան եղել։ Պետք է խոստովանել, որ օրենսդրությունը ստեր մի քիչ թույլ է, բայց ընդհանուր առմամբ բացառված է, որ թաղապետը չուզենա և իր մոտ ինքնակառույց լինի, բացառված է։ Աշկափակում, ճնշումների ենթարկում, չգիտեմ ինչ անում, ինչ անում, բայց այդ երևույթը կա։ Եվ գիտեք ոնց, որ Հայկ Մարությանն ասում էր, բանդա է գործում, բանդա էն իմաստով, որ այդտեղ նույն մարդիկ են, նույն մարդիկ են, օրինակ որտեղ որ ես հիմա ապրում եմ, Արման Հովհաննեսյանը և իր մարդիկ, Կարո Սահակյանի Արման Հովհաննեսյանը, Սահակյան, Արման Սահակյան, Արման Սահակյան, ներողություն, Արման Սահակյան, Կարո Սահակյանի որդին, որ պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահն էր, բազմաթիվ ապօրինի կառույցներ ունեն, ես դրանք բոլորը պետք է քանդրեմ։ Հիմա ես սպասում եմ, որ տեսնեմ քաղաքային իշխանությունները ոնց են շարունակում այդ գործընթացը, դրանք բոլորը պետք է քանդրեմ, որովհետև սարքված են անմարդկային արժեհամակարգի հիման վրա, մարդկանց պատուհանները փակելով, անկասկած այդ մարդկանց 2 կոպեկ փող են տվել, դե ճնշել են, գոնե այդ մարդկանց մտածել են, 2 կոպեկ փողը վերցնեն, բայց կապ չունի, այդ տատիկը, այդ պապիկը, որ այդ փողը վերցրել է, կամ այդ հայրը, որ այդ փողը վերցրել է, ինձ հետաքրքրել չի, ինձ հետաքրքրիլը, որ այդ տանը երեխա է մեծանում, որ վաղը դառնալու է մեր հասարակության անդամ, և այդ երեխան պետք դառնալ լիարժեք անդամ, ոչ թե ճնշված անդամ, այն իր դասընկեր Գագուլիկի պապան բերի իր պատվանի դեմը խանութ սարքի, ու ինքը չաշխատացնի, վարձով տա, իսկ ինքը դες ճշտված է, դա սարսափելի զգացողություն է։ Հիմա ես հեսա զբաղվելու եմ 2 հատ ապօրինի շինություն կա, որ ես 2.5 տարի առաջ պայքարեցի, չկարողացա դեմն առնել, պատրաստման փուլում չկարողացա դեմն առնել, ես պայքարին որտեղ քանդվել,
օրինակ եմ որովհետեւ օրենսդրական փոփոխությունը չէ ինչ որ ազգային ժողովում օրենսդրական փոփոխությունը որը ցավոք չէ չանցավ սարսափելի չի իհարկե որ չանցավ որովհետեւ հաջորդ խորհրդարանը կամ հաջորդ խորհրդարանը կամ կառավարությունը ինքը նախապատրաստել է նույնպես փաթեթ օրենսդրական որպեսզի հարցերը կարգավորի էությունը կայանում է նրանում որ իմանան որ հետայիսու հանրային տարածքի վրա կառուցած որևէ շինություն ապօրինի բնականաբար չի օրինականացվելու անտեղի թող հույզեր չփայփային եւ քանդվի եւ չի քանդվի դա ուրիշ հարց է բայց որ չի օրինականացվել հաստատ հա հիմա չի ընդունել բայց դե ոչինչ հիմա եթե մարդիկ լուր մտածում են որ կարող պատի վաղն ու փորձեն ապօրինի շինարարություն կառուցեն կառուցեն էլի կթա քաղաքապետարանը քանդի Քաղաքապետից դժգոհությունը, ձեր թիմի դժգոհությունը ունում եք նարտահայտվեց, ես ենթադրում եմ, որ դա թիմի տրամադրություն է, դժգոհությունը ավելի շատ եւ ավելի շուտ աշխատանքի հետ է կապված, թե նախընտրական շրջանում կեցվածքի հետ։ Ես կասեի կեցվածքի հետ, ասեք ես եմ այդ իմաստով նեղացած, վիրավորված, որ հաստորեն ինքը ոչ մի կերպ Այդ որ ասում եմ վարչական ռեսուրս բան Քոչարյանը գտնում է վարչական ռեսուրս են օգտագործել։ Սա վարչական ռեսուրս իրանք են օգտագործել։ Հիմա քաղաքապետը փաստորեն ոչ մի կերպ ակտիվորեն չաջակցեց մեզ։ Դա վիրավորական է։ Ես հիմա աշխատանքի բուն էությանը չեմ արադառնա, որովհետև նպատակարմար չեմ համարում, դա պետք է անի ավականին, բայց որպես թիմի անդամ ես ասենք նեղացած եմ այդ կեսվածքից։ Հիմա հնարավոր է որ մի ընտրություն էլ քաղաքի մասշտաբով ունենանք այս տարի։ Ես չեմ կարող ասել, որ եթե ավականին գտնումա որ քաղաքապետարանը քաղաքապետը աշխատում է նորմալ եւ հասարակությունը եւ քաղաքը դրանից շահումա իմաստով որնա։ Իսկ եթե ավականին գտնի որ չէ, այդուհանդերձ կան հարցեր, որոնք խորքային են, դեպքում թող որոշեմ։ Դե մամուլում արդեն հավանական քաղաքապետացուների անուններ են շրջանառվում, դրա համար եմ հարցնում։ Չէ, այդ կապ չունի, որովհետև ես ինքս իմ մտքերը ունեմ, որ չեմ կարող կիսվել։ Ինչի՞ չեք կիսվում։ Հարցեր կան ուրիշ։ Հիմա դիմերից անցնենք պետական կառավարման համակարգին։ Նախընտրական շրջանում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե կադրային ջարդեր են լինելու եւ ջարդեր են ենթարկվելու այն պաշտոնյաները, որոնք 18 թվականի հեղափոխության տված հնարավորություններից օգտվելով ծվարել են ժողովրդի իշխանության միջանցքներում եւ այս ողջ ընթացքում կատարել են տրոյական ձիու դերակատարում։ Մեզ տվեք այդ կադրային ջարդն անելու մանդատը եւ մենք այդ տրոյական ձիերին դուրս կմղենք պետական կառավարման համակարգից։ Հիմա ինչպես եք լուծելու իշխանության միջազգերում ծվարած տրոյական ձիերի հարցը։ Քաղաքացիական պայմանագրին գրեթե միշտ քննադատել են կադրային վատ քաղաքականության համար։ Այդ խնդիրը շատ դժվար խնդիր է, որովհետև այդ տրոյական ձիերը կամ չինովնիկական միջին խավ կա բոլոր համակարգերում, միջին խավ կա, որ ինքը պատրաստ չէ, էլի ասենք այս նոր իրողություններով ապրելու։ Հիմա այս 3 տարի ժամանակ է տրված, որ իրանցից որոշները փորձեն նոր արժեհամակարգով ապրելու։ Շատերը բան արել, վերանայել են այդ արժեհամակարգը եւ փոխվել են։ Հիմա այս ընթացքում էլ երևի մի մասն է փոխվեն, իսկ այն մյուսները, որոնք սաբոտաժ են անում, դիտավորյալ տրամադրություն։ Բիզնեսմեններ կան, ասում են՝ «Պարոն Ղազարյան, շատ լավ մարդ եք դուք ախպեր, դուք ձեր ընկերները շատ լավն եք, բայց ոչ կաշակի վեսնում, ոչ բան եք անում, բայց գործել առաջ չի ետում, առաջ գոնե կաշակ էինք տալիս, մեր գործետ մեր առաջ, բայց մենք այս ճանապարհից չպետք է նահանջենք, մենք հակառակը պիտի նենց անենք, որ գործնել է դա առաջ, եւ մենք անընդհատ այդ օրենսդրական այսպես կոչված որոնումների մեջ են, որ ոնց անենք, այլ ավելի այդ բյուրոկրատիզմը բանանենք, կրճատենք, ոնց անենք, որ հնարավորությունները կչացնենք, որովհետեւ մարդիկ Գյումրիում ապրող, Երևանում ապրող, Արտաշոտում ապրող չինովնիկը այդ միջին օղակի առանց իրար ճանաչելու իրանք համախմբված են։ Քաղաքացին վերաբերվում են նույն ձև, որպեսզի քաղաքացին դժգոհություն ունենա, ենթադրենք ընտրություններում ձայնը չտա մեր թիմին, որ դա հին ու բարի ժամանակները իրանք իրենց զգան փողը չվերցնեն, կորցնել առաջ չտանեն, մարդը դժգոհի թե անմարդ, առաջ ավելի լավ չէ փողը տալիս է կորցնել։ Անձամբ ես որպես պատգամավոր, գրեթե չի լինում օր, եթե իհարկե ես չի լինում, որ որևէ մեկի անձնական հարցով չզբաղվեմ, անձնական հարցով չեմ ալարում, գնում եմ միջև վեր զբաղվում եմ, որ այդ չինովնիկը իմանա։ Հաջորդ անգամ եթե նույն բանը կրկնվեց արդեն,
արդեն ուրիշ մոտեցում առնելու իր նկատմամբ եւ հետեւաբար դա օգտակար ես մենակ ես այդպես չեմ անում իհարկե գործընկերներն էլ որովհետեւ շատ ժամանակ որոշ ասենք կառավարման էլեմենտներ կան որը կոչվում է բանը ռուսերեն ասեմ այդ բառը ռուսնոյ ռեժիմ ուպրավլենիա էլի այդ մենք միշտ ասում ենք ինչի՞ չես հարցը լուծում վայ կներեք պարոն Աղազարյան ես թուղթը մենք չենք նկատել դե թողնում ես որ ինքը նահանջի պետք չէ որ իրան անկյուն կոխես ես անգամ հատել ինքը մտել հակազդեցություն ծավալ ես ասանը որ նահանջի որ հետո բացի ինքը իմանա որ Աղազարյան նորից է գալու փոխի էլի իրա մոտեցումը չէ որ ավելի հեշտ է ապրելը ես ձևով մի քիչ երևի դժվար պիտի դիմանան ասենք կաշակերտի բացակայության պարագայում ապրեն կամ հասկանած աշխատավարձները կբարձրանա իրանց եւ բոլորի։ Եվ ավելի բան կապրեն, ավելի նորմալ կլինի։ Այս համատեքստում մի հարցել ու ավարտենք։ Մի մեջբերում եմ անելու, յուրաքանչյուր պաշտոնյա պետք է իմանա, որ իմ հանձնարարականը անհետաձգելի գործ է կառավարության նիստում, ես մասին հայտարարեց վարչապետի պաշտոնակ կատարը Նիկոլ Փաշինյանը, կրթության, գիտության, սպորտի մշակույթի նախարարի հետ երկխոսության ժամանակ։ Այն վերաբերում էր օլիմպիադային մասնակցող մեր մարզիկների ծանրաձողերի խնդրին։ Փաշինյանը արձանագրեց, որ ինքը դեռևս ապրիլի 27-ին մարզիկներին խոստացել է միջազգային կարգի ծանրաձողեր օլիմպիադային պատրաստվելու համար, սակայն դրանք առ այսօր չկան։ Հիմա եթե սա տեղափոխենք ընդհանրապես կառավարման համակարգում լիքը ծանրաձողեր են, նկատի ունեմ ծանր խնդիրները։ Ծանրաձող բարձրացնողների հարցը ինչպես եք լուծելու։ Եթե ասում եք այդ տրոյական ծիրերին հանելու ենք, այդ ծանրաձող բարձրացնող կադրերի հարցը կադրերի պակասի հետ է կապված, թե ված սելեկցիայի հետ է կապված։ Ավելի շատ սելեկցիայի հետ է կապված, որակի հետ է կապված, եւ վարչապետը որ այդ խոսքերը ասել է, բնականաբար ինքը ընդհանրականը ասել, դա վերաբերվել է։ Չէ, դա կոնկրետ օրինակ է, կոնկրետ դեպք է, ես ընդհանրապես ուզեցի ընդհանրացնել կառավարման համակարգի փոխաբերական իմաստով։ Ինքը ինդիկատորը ընդհանրապես պետք է այդպեսի մոտեցում ցուցաբերել, որովհետեւ այլ կերպ հնարավոր չի խնդիրները լուծել։ Ամեն մարդ իր տեղում, իր ուղակում պետք է կատարի իրեն վերապահված բոլոր հանձնարարությունները, պարտականությունները, որովհետև հակառակ դեպքում այն արդյունքը, որ սպասում է իր, որ պետք է լինի, չի լինի ուղղակի։ Եթե ծանրաձողերը չկա, որոնք պետք է ապահովեն արդյունք կոնկրետ դեպքի համար, ես ուրեմն չի լինի արդյունք, որ մենք կարող ենք ակնկալել։ Որը կառավարման համակարգում էլ ծանրաձող ասելով, եթե նկատի ունենանք ծանր խնդիրները, այդ ծանրաձող բարձրացնելու ունակ կադրերի հարցն է։ Ես հարցը սայն է, հիմա եթե մենք վերցնենք կառավարման համակարգի բոլոր պայմանական ասած վատ կառավարիչներին դնենք այս կողմ եւ ասենք մենք հիմա ու հաշվենք եւ ասենք մենք հիմա գերենք լավ կառավարիչներ մենք էլքան չունենք։ Ես դա էի հարցնում, պակասի խնդիր է այդ կառավարիչների թե վատ սելեկցիա։ Նաեւ պակասի խնդիր է, երկրորդ էլ օրենսդրական հարցեր կան եւ հետեւաբար պետք է այդ չինովնիկներին, այդ կառավարիչներին ուղղակի շատերին աշխատացնել, ասենք պետք է լինի այդ ղեկավար, որը նոր արժի համակարգով ապրում է սկզբունքներով եւ դրանց բարձր բուն իմաստով աշխատացնի, այդպես պետք է լինի։ Հակառակ դեպքում հարաբանը մի որոշումը չի կատարվում, ասենք հազարությունը չի կատարվում, 1-2 պետք է դուրս վռնդվի։ Եվ այդ կողքին պետք է իմանա, որ վարչապետությունն ինքնն է դուրս վռնդվելու ու մի քիչ ձգվի, որովհետեւ բոլորին հանենք ու բերենք, դա չկա այդ հնարավորությունը։ Դե, տեսնենք։ Ռեկավար հիմնական ռեկավար ուղակները պետք է այդ հարցը լուծվի։ Դե առաջիկայում խորհրդարանը ձևավորվի, կառավարությունը ձևավորվի, տեսնենք։ Պողպատե մանդատն էլ տվել են։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մենք արժանի լինենք ժողովրդի ազգնահատականին, որովհետև անկախ ամեն ինչից մենք բոլորս միասին անցանք շատ որոշ դեպքերում դժոխային օրերի միջով, ու հետևաբար այդ դժոխային օրերի միջով անցնելուց հետո ժողովուրդը մեզ այսպիսի վստահություն արժանացրեց, մենք պետք է ամեն ինչ անենք, որ արժանանանք այդ վստահությանը, որ կարողանանք նայենք ժողովրդի աչքերին, դա շատ դժվար է։ Հաջողություն, շնորհակալություն ձեզ։ Սա Ազատ Զրույցն էր Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի գործող եւ ընտրված պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ, կհանդիպենք։